ասեմ, ես գիտեմ, որ անհանգստություններ կան Մարտունիում կապված ԵԱՏՄ-ի շրջանակում տեղի ունեցող պրոցեսների մասին։ ԵԱՏՄ-ն հիմնված է չորս հիմնական սկզբունքի վրա. ապրանքների, ծառայությունների, աշխատուժի եւ ֆինանսական միջոցների ազատ ներհոսքի վրա։ Գիտեք, այսօր պատերազմի եռագլուխ կուսակցությունը նաև ԵԱՏՄ-ի շրջանակներում ինչ որ կապերով, ինչ որ բանով իրանք ընտրությունների ժամանակ իրանց երկրի համար պրոբլեմներ են ստեղծում։ Այս խնդրում եմ ուշադրություն դարձրեք։ Իրանք հասկանալով, որ ընտրություններում ձախողվել են եւ շրխկալով պարտություն են կրելու, ԵԱՏՄ-ի շրջանակներում ԵԱՏՄ-ի շրջանակներում լրտեսի նման զանգում են եւ գնում են այնտեղ ինչեր են անում մեր երկրի համար պրոբլեմներ լուծելու։ Բայց ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ հետեւյալ փաստի վրա։ Ես Եվրասիական տնտեսական միության միակ պաշտոնյան եմ, որ միևնույն ժամանակ համ Եվրասիական տնտեսական միության բարձրագույն խորհրդի անդամ եմ եւ միջկառավարական խորհրդի անդամ եմ։ Ռուսաստանի նախագահը հունիսի 1-ին զանգահարել էր իմ ծնունդը շնորհավորելու համար, բայց պարզ է, բացի շնորհավորանքներից մենք նաև գործնական խոսակցություններ ունեցանք եւ մենք պայմանավորվեցինք, որ ընտրություններից հետո ես կմեկնեմ նորից եւ հանդիպում կունենանք եւ բոլոր ընթացիկ հարցերը կլուծենք։ Համոզված եղեք, այն հարցերը, որոնց մասին այսօր աղմուկը աղաղակ է բարձրացած, այդ հարցերը վերջին 8 տարում տասնյակ անգամներ եղել են։ Եվ այդ բոլոր հարցերը լուծվել են, դուք սկի տեղյակ էլ չեք եղել, որ հարց ա ծագել եւ հարցը լուծվել է։ Եվ նաև մնացած բոլոր հարցերը կլուծվեն, որևէ վայրկյան կասկած չունենաք։ Բայց նաև ես ուզում եմ ուրիշ բան ասեմ, ժողովուրդ ջան։ Ուրեմն 2022 թվին էր երևի կամ 23 թվին էր, Բելառուսի նախագահը Լուկաշենկոն մի սենց հայտարարություն արեց։ Ասեց, դե հայերը ում են պետք, Հայաստանը ում ա պետք, Հայաստանը մենակ մեզ ա պետք։ Գիտեք, դա մի հայտարարություն էր, որը պետք է ունենար քաղաքական հետևանքներ։ Եվ այսօր էլ ոչ մեկ, ուշադրություն դարձրեք, տեսել եք, այսօր Բելառուսի նույն նախագահը, որ ասում էր Հայաստանն ում ա պետք, Հայաստանը գնալու տեղ չունի, այսօր ընկած համոզում ա, որ Հայաստանը ԵԱՏՄ-ից դուրս չգա։ Բայց Հայաստանը ԵԱՏՄ-ից դուրս գալու խնդիր չի էլ դրել, ժողովուրդ ջան։ Մենք ուրիշ բան ենք ասում։ Ես իմ մեծագույն խնդիրներն եմ համարում, որ երբևէ որևէ մեկը իրավունք եւ հնարավորություն չունենա, որ ասի Հայաստանը ոչ մեկին պետք չի։ Հայաստանը բոլորին ա պետք։ Այսօր Եվ իմ մեծագույն խնդիրը հետեւյալն ա, ժողովուրդ ջան, որ Հայաստանի Հանրապետությունը եւ դուք ունենաք այլընտրանքներ, ընեն չլինի, որ դուք տարբերակ չունենաք, դուք պետք է ունենաք տարբերակներ եւ դուք կունենաք տարբերակներ եւ դուք, միայն դուք կորոշեք, թե այդ տարբերակներից որն ա ձեզ համար ավելի լավ։ Դուք ոնց կորոշեք, տենց էլ կլինի, բայց նաև ես ուզում եմ ասել, պետք չի մեր ժողովրդին խոսալով ընդգծել այն պոտենցիալ վտանգները, որոնք կարող են առաջանալ։ Դա լավ խոսալու ոճ չի, էթիկա չի։ Ճիշտ խոսալու ոճը այն ա, թե մեր ժողովրդին ասենք, թե ինչ նոր առավելություններ կարող են այս կամ այն միավորումը տալ Հայաստանի Հանրապետությանը։ Բայց ես էլի ասում եմ, պատերազմի եռագլուխ կուսակցությունը խնդիր էր դրել, շատ հստակ խնդիր էր դրել, որ մենք Ռուսաստանի հետ կռվենք, կոնֆլիկտի մեջ մտնել։ Ես նաև Ռուսաստանի մեր գործընկերներին ասել եմ, մենք չենք կռվելու ձեզ հետ, մենք չենք վիճելու ձեզ հետ, մենք բանավեճի, լեզվակռվի մեջ չենք մտնելու, մենք հանգիստ, համբերատար մեր դիրքորոշումները պաշտպանելու ենք։ Մենք Ռուսաստանի Դաշնության շահերի դեմ չենք գործելու, բայց մենք նաև մեր շահերի դեմ չենք գործելու։ Վերջերս, երբ որ ես Ռուսաստանի Դաշնություն էի այցելել, պաշտոնյաներից մեկը ինձ ասեց, գիտեք ինչ, ասեց, դուք Եվրամիության հետ որոշ գործակցելով Ռուսաստանի շահերին վնաս եք հասցնում։ Ես ասացի, շատ լավ, մենք բարեկամ երկրներ ենք։ Ես երբեք չեմ ուզի, որ Ռուսաստանի շահերին իմ գործողություններով վնաս հասցնեմ։ Բայց որ ասում եք, ես խնդրում եմ ձեզ, ասեք, նշեք այն կոնկրետ օրինակները, որ մենք Ռուսաստանի շահերին վնաս ենք հասցրել։ Ասացի, նստած բարձր մակարդակի խոսակցություն ա տեղի ունենում։ Խնդրում եմ, Հիշեք, թվարկեք այդ օրինակները։ Եվ գիտեք ինչ էր պատասխանը։ Պատասխանը լռություն էր։ Լռություն։ Ոչ մի օրինակ չհնչեց։ Ես մի հատ էլ կրկնեցի հարցը, ասացի՝ խնդրում եմ, ասեք ինձ կոնկրետ օրինակ, ինչով ենք մենք վնասել Ռուսաստանի շահերին։ Եվ երկրորդ հարցից հետո էլի պատասխան չհնչեց։ Այնուամենայնիվ, էլի ես ուզում եմ ընդգծել, ես օգտագործելով Եվրասիական տնտեսական միությունում ունեցած իմ բացառիկ լծակները, միակ պաշտոնյան եմ, որ երկու տեղ լիարժեք որոշիչ ձայնով, որոշիչ ձայնով։ Այսինքն, եթե ես որևէ բանի դեմ լինեմ, այդ որոշումը չի կարող կայացվել։ Այդպիսին է ԵԱՏՄ-ում որոշումների կայացման մեխանիզմը, եւ եթե որևէ բանի դեմ լինենք, մենք որոշում չի կարող կայացնել, եւ մենք ունենք անհրաժեշտ լծակներ, բայց նաեւ մենք չենք հրաժարվելու Հայաստանի եւ հայ ժողովրդի համար այլընտրանքներ ստեղծելու գաղափարից եւ քաղաքականությունից, որովհետեւ ոչ ոք այլևս երբեք չպետք է ասի, որ Հայաստանը գնալու տեղ չունի, Հայաստանը ոչ մեկին պետք չի, Հայաստանը փակուղի է, Հայաստանը փակուղի չի այլևս, Հայաստանը ծայրագավառ չի այլևս, Հայաստանը խաղաղության խաչմերուկ է։